Այնպես թեմա է, որ չեմ կարող չգոռամ, ախր։ Հո բան չի, նախ ողջունում եմ երեխաներին։ Վատ թեմայի վրա եք եկել, երեխաներ։ Հիմա մի քանի ելույթներով դուք կլսեք, թե Հայաստանում ինչպես է բռնաբարված արդարադատությունը, ինչպես են օրենքները արհամարհվում, եւ կմաղթեմ, որ ձեր չափահաս դառնած ժամանակ այլևս նման երևույթներ չլինեն։ Իսկ խոսքը սկսում եմ ցավալի մի լուրով։ Այսօր Աջափնյակի դատարանում հայտնի է դարձել, որ մահացել է Կոնստանտին Տեր-Պետրոսյանը, ով անցնում էր 2024 թվականի սրբազան պայքարի գործով, երբ շուրջ 2 տասնյակ մեր հայրենակիցներ ձերբակալված էին, երկար ժամանակ նաև գտնվում էին կալանքի տակ, երբ որ Բաղրամյան-Դեմիրճյան խաչմերուկում ոստիկանությունը բռնի ուժ կիրառեց, պայթուցիկներ պայթեցին, շատերը վիրավորվեցին։ Պետաիրավական հանձնաժողովում տիկին դատախազի հետ հանդիպմանը բազմաթիվ հարցեր եմ ուղղել եւ հարցերի մի ամբողջ շարք Բագրատ արքեպիսկոպոս Գալստյանի սրբազանի կողմից է հնչեցվել, որոնք հնչեցվել են պարբերաբար 18 արդարների դատաքննության ժամանակ, բայց տիկին դատախազի ենթակա հանրային մեղադրողները այդպես էլ հոդաբաշխ բացատրություն չեն տվել եւ դրա համար Բագրատ Սրբազանի փաստաբանական խումբը ստիպված է եղել որպես վկա դատարան հրավիրել գլխավոր դատախազին եւ քննչական կոմիտեի նախագահին։ Առաջին հերթին դիմում եմ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներին, ովքեր մեկ տարի առաջ հունիսին Ազգային ժողովում կողմ քվեարկեցին մեր գործընկեր Ազգային ժողովի պատգամավոր Արթուր Սարգսյանին անդրմխելիության իրավունքից զրկելու եւ նաեւ կալանավորելու համար։ Գործընկեր պատգամավորներ, նաեւ դիմում եմ մեր հայրենակիցներին, որտեղ անցնող մեկ տարվա ընթացքում Բագրատ Սրբազանի 18 արդարների սրբազան պայքարի մասին լսել են հազար ու մի տեսակ սուտ։ Եթե որևէ մեկը, որևէ մեկիդ, որևէ տեղ խաբի, դուք բնականաբար կընդվզեք, դուք բնականաբար կբողոքեք, եթե չասեմ ավելի կոպիտ։ Ձեզ պատգամավորներին այս ամբիոնից խաբել են, սուտ են խոսել, մոլորեցրել են, դուք էլ հավատալով այդ ստերին գնացել եւ քվեարկել եք մեր Արթուր Սարգսյանի անձեռնմխելիության իրավունքից զրկելու։ Մեկ տարի առաջ այս ամբիոնից տիկին գլխավոր դատախազը կարդում էր, որ իշխանություն զավթելու հանցավոր նպատակ իրագործելու նպատակով Արթուր Սարգսյանը, Վազգեն Գալստանյանը եւ հանցավոր խմբի մյուս անդամները պլանավորել են կատարել ահաբեկչություն։ Այն է քաղաքացիական անձանց կյանքից զրկելու, առողջությանը ծանր եւ այլն։ Խաբել են։ Դատարանում ներկայացված ամբողջ քրեական գործով չկա գեթ մեկ ապացույց, որ ահաբեկչության մասին խոսք լինի։ Տիկին գլխավոր դատախազը ձեր կողմ քվեն ստանալու համար ասել է, այսինքն Արթուր Սարգսյանին վերագրում են օրենսգրքի այսինչ հոդվածներով նախատեսված հանցավոր արարք։ 8-րդ գումարման պատգամավոր Արթուր Սարգսյանի վերոնշյալ հանցավոր արարքների կատարումը հաստատվել է քրեական վարույթի նախաքննությամբ ձեռք բերված մի շարք փաստական տվյալներով։ Ու փաստական տվյալներից մեկը, որ ձեզ ցնցել է եւ նաեւ հասարակությանն էր ցնցել, տիկին գլխավոր դատախազը ներկայացնում է Բագրատ Սրբազանի եւ եւս մի քաղաքացու զրույցի գաղտնալսումից մի նախադասություն։ Բագրատ Սրբազան, մենք դրել ենք բանը Մենք դրել ենք բանի վրա, համոզենք, քարոզենք, ինչը համոզել, քարոզել։ Երկու հոգու պիտի պատի տակ գյուլում ես, մի 15 հոգու էլ դնում ես բանտը, պրծավ, գնաց սաղ բնաջնջվում է։ Բնականաբար դուք համոզվել եք, որ Բագրատ Սրբազանը երկու հոգու գյուլելու մասին է պլանավորում։ Դուք մտածել եք, մեր հայրենակիցները շատերը մտածել են, որ Սրբազան պայքարի կազմակերպիչները մտածել են մարդկանց գյուլելու մասին։ Ձեզ խաբել են։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ մի տարի շարունակ խաբել են։ Ու ասեմ ինչու։ Մոտ մեկ ամիս առաջ հանրային հեռուստատեսության եթերում ստիպված 12 րոպե կարդացել եմ այս արտահայտության ամբողջ գաղտնի զրույցը, ձայնագրությունը, որտեղ խոսում են Ֆինլանդիայում ծառայության մասին, Ֆինլանդիայի պաշտպանության մասին, որ բոլոր քաղաքացիները ծառայության մեջ են, Շվեյցարիայում նույնն է, նույնը պետք է լինի մեր երկրում, մեր երկիրը պաշտպանված պետք է լինի, պետք է լինեն այն ամրացված շրջաններ, որ Անդրանիկ Քոչարյանը շատ է սիրում։ Իհարկե, պարտադիր ծառայությունը շատերի սրտով չի լինի, զրույց է։ Զրույց տեսական։ Այդ ժամանակ է Սրբազան ասում, դե ոչինչ, մի երկու գյուլեր, մի քանիսին կդատեն, ժողովուրդը բոլորը կարգ ու կանոնով կգնա ծառայության։ Այն մի զրուցակիցն ասում է, բայց մեր կողմնակիցներից էլ դեմ կլեն։ Ասում է, դե պետք է սկսել իրանցից։ Էսա, փուչիկ։ Եւ դրանով Արթուր Սարգսյանին տանում են կալանքի։ Արթուր Սարգսյանին վերագրվող, մեղսագրվող արարքներից մյուսը, երբ որ գլխավոր դատախազը այստեղ թվարկել է, թե ինչեր են վերագրվում Արթուր Սարգսյանին։ Փողոցներում շախտալ ավտոմեքենաների անիվները վնասող աստղիկներ, ավտովթարներ ստեղծելու եւ այդ կերպ ճանապարհները փակելու, խցանումներ առաջացնելու նպատակով։ Արդեն մի քանի ամիս է դատը գնում է։ Առավոտվանից գիշեր փաստաբաններն ասում են՝ մի հատ աստղիկ ցույց տվեք։ Իքեն գլխավոր դատախազի ենթական երեք դատախազները քարի լռություն են պահում, որովհետև աստղիկ չկա, որովհետև մեկ տարի առաջ Արթուր Սարգսյանի կալանքի միջնորդության ժամանակ խաբել են ձեզ, ասել են աստղիկներ կան, դատարանում պարզվել է աստղիկներ չկան։ Այդպես են կարվում քրեական գործերը, այդպես են ազգային ժողովի պատգամավորը, դեռ ազգային ժողովի պատգամավորն է։ Այդպես տասնյակներով, հարյուրներով անցնող տարիների մեր հայրենակիցներ ենթարկվել են պատասխանատվության։ Տարիներ շարունակ գտնվել են անազատության մեջ։ Տարիներ շարունակ դատերը շարունակվում են։ 26 թիվն ենք, ժողովուրդ։ 23 թվականի սեպտեմբեր 19-ի կառավարության շենքի դեմ տեղի ունեցած բողոքի գործողության հարցում ձերբակալված մարդիկ մինչև հիմա դեռ դատարան են գնում։ 24 թվի նույն սրբազան պայքարի քաղաքացիները, որ բռնվել են, խոշտանգվել են, ծեծ են կերել, այսօր տնային կալանքի կամ այլ անազատություն պայմաններում են, շարունակում են գնալ դատարաններ։ Մեղադրանքը հնչում է, հետո դատարաններում այլևս հանրային մեղադրողները չեն կարողանում ապացուցել։ Դեռ քննչական կոմիտեի պետի հերթը գալու է։ Մի հատ տեսնենք, այդ ոնց է այդպես լինում, որ կիրակի օրով քննչական կոմիտեի քննիչը որոշում է մի ամբողջ Արագածոտի թեմի քահանայի դասին, անում է եւ Սուրբ Պատարագի ճիշտ ժամին կանչի հարցաքննության։ Ոնց է լինում դա։ Ոնց է լինում, որ հոգևոր գերագույն ժողովից առաջ մեկ էլ վեց սրբազանի դեմ հարուցվում է մի մտածածին քրեական գործ եւ նրանց երկրից բացակայելու արգելքով խոչընդոտում են Հայաստանի Հանրապետության տարածքը 2 օրով զրկել։ Տիկին գլխավոր դատախազին շատ, շատ, շատ այլ հարցեր կար։ Բայց ես իմ պարտքը համարեցի կենտրոնանալ այս մի դեպքով, որովհետև Սրբազանը եւ 18 արդարները անարդար կերպով մեկ տարի շարունակ, մեկ տարի շարունակ զրկված են ազատությունից, որտեղ մեր գործընկեր Սարգսյան Արտուրը մեկ տարի շարունակ զրկված է ազգային ժողովի նիստերին մասնակցելուց, որտեղ հիմա պատգամավորի թեկնածու է, ինչպես շատ շատերս, բայց զրկված է իր ընտրողի հետ շփվելու հնարավորությունից։ Այն Արտուր Սարգսյանը, որ իր ամբողջ գիտակից կյանքը քաղաքացիների հետ շփվելու որևէ վախ, անհանգստություն չի ունեցել։ Վերջապես, ազատություն մեր 18 արդարներին եւ բոլոր սրբազաններին։ Ես ելույթ կունենամ։ Հա, Մանուկյան։